Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ցուցումով ոստիկանությունը ուսումնասիրում է 3 տնտեսագիտական համալսարանում տեղի ունեցած միջադեպին առնչվող նյութերը, հետագայում գնահատականներ տալու նպատակով։ Հիշեցնեմ, 3 Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գիտական աշխատության պաշտպանությանը լրագրողները չեն կարողացել ներկա գտնվել դահլիճի մուտքը հսկող որոշ ուսանողների ագրեսիվ պահվածքի պատճառով։ Հայոյախառն արտահայտություններով գրեհիկ պահվածքով ուսանողները կրծքով պաշտպանել են դեպի դահլիճ տանող ճանապարհը։ Լրագրողական հանրությունը կատարված է որակում է խայտառակություն, այս ամենում մեղադրելով ոչ միայն ուսանողներին։ Նրանք համոզված են, որ ուսանողների թիկունքում կանգնած են եղել հենց համալսարանի ռեկտոր Մարգարյանի գիտական ղեկավար Կորյուն Աթոյանը, ինչպես նաև փակ դռների ծայն կողմ գիտական աշխատությունը պաշտպանող քաղաքապետ Տարոն Մարգարյանն իր թիմով։ Գիտական աշխատության պաշտպանությունից հետո Մարգարյանը սակայն հայտարարել է, թե տեղյակ չի եղել կատարվածին։ Լրագրողների տեսանյութերից պարզ երևում է, որ համալսարանի ռեկտորը ուսանողների ջանքերին ավելացնելով իրենը խափանում է նրանց մուտքը դահլիճ։ Քաղաքապետը եւ իր թիմը պատրաստ չի հանրությանը ներկայանալու եւ իր ամեն մի քայլ, իր գործունեությունը առհասարակ հասարակի դարձնելու հանրությանը։ Սա եւ Տարոնի խայտարակություններ եւ այս բուհի խայտարակություններ եւ ընդհանրապես իշխանության։ Մի իշխանություն, որտեղ այս վիճակն է, որ տարական մի հատ սովորական դիսերտացիայի պաշտպանությունը կարա դառնա պատերազմական մի հատ օջախ, որտեղ երկու բանակի բաժանվեն, ուսանողներին հանեն, բերեն, կանգնացնեն լրագրողների դեմ, լրագրողներին հայհոյեն, վիրավորեն, ես չգիտեմ, դա ուրիշ որ երկրում կարա այսպիսի բան լինի։ Կատարված է լրագրողների աշխատանքը խոչընդոտելու դասական օրինակ է։ Մելիքյանը վկայակոչում է Հայաստանի քրեական օրենսգիրքը, այն նման դեպքերում նախատեսում է տուգանք կամ ազատազրկում։ Այստեղ կարելի է նույնիսկ դիտարկել սա քրեական օրենսգիրքի 164 հոդվածով եւ մեղավորներին պատասխանատվության ենթարկել։ Ռեկտորը փորձել է Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինել, ամենավերջին խայտարակ պաշտպանությունն ավելի նախընտրելի կլիներ, քան այն վիճակը, որ ստեղծեցին նրանք բուհում, շարունակում է հրապարակի խմբագիրը։ Այս ռեկտորը պիտի չաշխատի։ Ես կարծում եմ, որ այս իր համար փորձություն էր, որ ինքը ձախողեց, ինքը ցույց տվեց, որ ինքը ընդունակ չի, տարական կողմնորոշում չունի, չի հասկանում ինչա պետք անել եւ ընդհանրապես մի մարդ, որը բուհի ղեկավար է եւ չի հասկանում որն է լրագրության իմաստը, որն է լրագրողների աշխատանքը։ Հանգիստ, ես բուհի ռեկտորն եմ, դուք ով եք։ Մենք լրագրողներ ենք։ Դուք գիտեք, չէ՞, դուք ինչ եք եկել։ Մենք գիտենք ինչ ենք եկել, եկելենք որ բացատրենախոսությունը եւ մենք կարող ենք ներկայացնել։ Հրապարակային պաշտպանություն է, բայց մուտքը ազատ չի բուհի։ Դուք գիտեք, որ բուհի մուտքը թույլտվությամբ է։ Հետո էլ, երբ լրագրողները թույլտվություն են խնդրում, շարունակում է արգելել նկարահանել, պատճառաբանելով, թե տարեկան բազմաթիվ աշխատություններ են պաշտպանվում, ինչու դրանցով լրագրողները չեն հետաքրքրվել։ Նույն հարցը Facebook-ի իր էջում հնչեցնում է կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Հայաստանում տարեկան միջինը 500 պաշտպանություն է լինում։ Եթե գիտության ջահակիր եք, ապա քանիսին եք ցանկացել մասնակցել և լուսաբանել, լրագրողներին է հարցնում Աշոտյանը շարունակելով. Քաղաքականացված բեմադրությունները պահեք կրթության և գիտության ոլորտներից հեռու։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը հիշեցնում է, որ գիտական աշխատանքը պաշտպանողը ոչ թե շարքային գիտաշխատող էր, այլ բարձրաստիճան պաշտոնյա, ով գտնվում է հանրության ուշադրության կենտրոնում։ Եթե քաղաքապետը կամ նրա թիմակիցները դեմ են դրան, ապա չպետք է քաղաքական պաշտոն զբաղեցնեն, ընդգծում է նա։ Քաղաքական գործիչները եւ մասնավորապես Տարոն Մարգարյանը չպետք է սահմանափակվեն այն գլամուրային հորովակներով, որոնք որ տարբեր հերոստարկերություններով պատտածվում են, հասկանալի է, որ հանրությունը դրանով չի, որ պետք է ուրեմն դատի քաղաքապետի գործերության մասին։ Ինչ վերաբերում է ոստիկանության ներկայացուցիչի պահվածքին, ով խնդիրը հարթելու փոխարեն այն ավելի է սրում իր արտահայտություններով, Մելիքյանը սա առաջին դեպքը չի համարում, հիշատակելով անցած ընտրություններում ոստիկանների անտարբեր որոշ դեպքերում կողմնակալ պահվածքը։ Մինչ լրագրողական հանրությունը շարունակում է քննադատել Տարոն Մարգարյանի սկանդալի վերածված պաշտպանությունը, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողական խորհուրդը տարածած հայտարարությունում իր ներողությունը խնդրում այդ իրավիճակին ականատես դարձած աղջիկներից, կանանցից լրագրողներից, որոնց ինչպես ուսանողական խորհուրդն է բնորոշում, ակամայից նեղացրել են ուսանողները։ Փաստորեն, համալսարանի ուսանողական խորհուրդը, իդեմս նրան նախագահ Սևակ Խաչատրյանի, ով 3 ևս ջանքեր չի խնայել արգելելու լրագրողների մուտքը դահլիճ, ափսոսանք է հայտնում իր և իր ընկերների արարքների համար, դրանք որակելով համալսարանական միջավայրին ոչ հարիր։